այն ինչ որ դուք հիմա ներկայացրեցիք, թե հանրային ընկալման եւ թե նաեւ իմ որպես ընդդիմության ընկալման մոտ ուղիղ հակառակ պատկերացումն է։ Այդ միջոցառումը գործադիրը օգտագործեց, որպեսզի եւս մեկ անգամ շեշտի կառավարության ղեկավարի դերակատարությունը դատական իշխանության նկատմամբ եւ իմ գնահատմամբ դա եւս մեկ հանրային ուղերձ է, որ դատավորները շարժվելու են այնպես, ինչպես մենք ենք ուզում։ Երկրորդ, ձեր խոսքի մեջ դուք ասում եք կառավարությունը բարձրացրեց դատավորների աշխատավարձը։ Կառավարությունը չի բարձրացրել դատավորների աշխատավարձը։ Աշխատավարձը բարձրանում է օրենքի հիման վրա, կոնկրետ գործակիցներով եւ բազային դրույքաչափը բարձրացնելով, որը կառավարության լիազորության հարց չէ, պարլամենտի լիազորության հարց է։ Կարող է առաջարկությունը ներկայացնել կառավարություն։ Այս տերմինաբանության մեջ էլ երևում է, որ գործադիրը ամեն կերպ դատական իշխանության դիտարկում է որպես իր կողմից աշխատող մարմին։ Եվ ուզում եմ ասել, ոչ կառավարությունն է դեռևս պետությունը, ոչ դատական իշխանությունն է առանձին վերցված պետությունը, ոչ օրենսդիր իշխանությունն է, բոլորը միասին են պետություն։ Առավել ես լսում եմ նաև հիմա բազմաթիվ հրապարակային խոսքերում արտահայտություններ, որտեղ պետություն եւ իշխող ուժ կամ պաշտոնատար անձ հասկացությունների նույնացում է գնում։ Դա անթույլատրելի է, ճիշտ չէ, դա սխալ է նաև պետականության, անկախության, ինքնիշխանության տեսակետից էլ անձը չի կարող պետություն լինել, ոչ էլ քաղաքական ուժը պետություն լինել, ոչ էլ առանձին պաշտոնատար անձը կարող է լինել։ Իմ անհամաձայնությունը, տեսեք, այս մասով հետևյալն է։ Շատ լավ, եթե տոնական միջոցառում էր, ուրեմն պետք է հնարավորություն տրվել տոնական միջոցառմանը բոլոր շահագրգիռ կողմերի ինստիտուցիոնալ առումով ներկայացուցիչների խոսք։ Եթե դրա նախաձեռնության հեղինակը Բարձրագույն դատական խորհուրդն է, ուրեմն Բարձրագույն դատական խորհրդին է ուղղված այս քննադատությունը։ Եթե դուք եք կամ դուք ներգրավված եք եղել այդ քննարկումների փուլում, ապա նաև ձեզ է ուղղված, որպեսզի այդ ընկալումը չլինի։ Այսինքն ինչ է նշանակում, եթե դատավորների տոն է նշվում, փաստաբանները խոսք չունեն ասելու, դատավորների ինքնավար մարմինը խոսք չուներ ասելու, ընդդիմությունը խոսք չուներ ասելու։ Ես ստացել եմ հրավերը, բայց տեսել եմ ծրագիրը, որտեղ բացառապես եւ գերիշխանությամբ գործադիրի խոսքն է լսվում առանց որևէ հնարավորության, ես մերժել եմ գալ։ Եվ վերջին մասով, տեսեք դուք լավ եք նշում, որ ինչի սահմանադրական բարեփոխումների, դա կառավարության նախաձեռնությունն է, չէ՞։ Այն կառավարության, որը որ իմ գնահատմամբ որպես ընդդիմություն այսօր հիմնահատակ ավիրել է սահմանադրությունը։ Ինչ սահմանադրական փոփոխությունների մասն է խոսքը գնում։